Մենք մեր ուշադրությունը կենտրոնացնում ենք ոչ թե նյութականի, այլ հոգևորի վրա, որովհետև նյութական անցողիկ է, մինչդեռ հոգևորը հավիտենական։ Սիրելիներ, մեր կյանքի ընթացքում մենք մեր ուշադրությունը պետք է կենտրոնացնենք մեր հոգևոր կյանքի վրա, հոգևոր զգացումների և հոգևոր կերպով ապրելուն։ Նյութականը այս աշխարհ անցողիկ է, միակ մնայունը և հավիտենականը հոգևորն է, միակ հավիտենական Աստված է, իսկ մենք Աստծո հետևորդներս, Աստծո զավակներս պետք է հնազանդ գտնվենք իր խոսքին և միշտ մտածենք մեր հոգևոր զարգացման, մեր հոգևոր կյանքի մասին, մեզ միշտ օգնություն և միշտ զորություն պարգևող Սուրբ Հոգու օգտակարությամբ։ Լցվենք Սուրբ Հոգով, սիրելիներ, մտածենք միայն հոգևոր բաների մասին։ Աշխարհիկը թող մեր հոգևոր կյանքի վրա որևէ ազդեցություն չունենա։ Հոգևոր ընթացքով ապրենք և կայլենք դեպի Աստված։ Ամեն։